Պարոն Կիրակոսյան, հարգելի հյուրեր, հարգելի դեսպաններ, դիվանագիտական կառույցների ներկայացուցիչներ, հասարակական կառույցների ներկայացուցիչներ, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել այս նախաձեռնության համար։ Կարծում եմ շատ կարևոր է, որ այս զեկույցը արդեն ստանում է պարբերական բնույթ և ներկայացվում է մեր միջազգային գործընկերներին։ Սա իսկապես կարևոր արձանագրում է, փաստական նյութով համեմված, որպեսզի մենք լավ հասկանանք, թե ինչ խորքային խնդիրներ կան և ինչու տարածաշրջանում չի հաջողվում ունենալ կայուն և երկարատև խաղաղություն։ Նախև առաջ, մինչև անդրադառնամ հետպատերազմյան ելույթներին, քանի որ կարծում եմ անհրաժեշտ է շեշտել այն փոփոխությունները, որոնք տեղ են գտել Ադրբեջանի բարձրաստիճան պաշտոնյաների և առաջին հերթին պետության ղեկավարի խոսքերում հետպատերազմյան շրջանում, նշեմ, որ հենց անցած տարվա օգոստոսի 30-ին Ալիևը իր այցերից մեկի ժամանակ նշեց, որ մենք եկանք այստեղ որպես հաղթական ժողովուրդ, մենք չենք եկել բանակցությունների միջոցով որպես զիջում Հայաստանի կողմից, այլ եկել ենք արյուն թափելով, նահատակներ տալով, ցույց տալով անձնազոհություն մարտի դաշտում և վերականգնելով մեր ազգային արժանապատվությունը։ Ես կարծեմ Ալիևը բաց տեքստով խոստովանում է, որ իրենք չեն գնում, որ իրենք չեն ընտրել լուծման բանակցային ճանապարհը։ Շարունակեմ։ Որ իրենք չեն ընտրել լուծման բանակցային ճանապարհը, փաստացի մերժել են այդ հնարավորությունը և ընտրել են պատերազմը, իսկ պատերազմի համար անհրաժեշտ էր գեներացնել ատելություն, ինչն արել է մի քանի տասնամյակ շարունակ։ Պարոն Կիրակոսյանը անդրադարձավ այն հիմնական արտահայտություններին, որոնք հնչեցվել են հայ ժողովրդի հասցեին պատերազմի ժամանակ, նաև շատ դիվանագետներ ծանոթ են, առիթներ ունեցել ենք դրա մասին խոսելու, կոչելով հայերին շներ, որոնց ստիպեցին, որոնց քշեցին դուրս Արցախից և նման այլ ձևակերպումներ, որոնք իհարկե տհաճ է կրկնել, բայց միևնույն ժամանակ պատերազմից հետո մի քանի նոր շեշտադրումներ են ավելացել։ Ադրբեջանի նախագահը շարունակաբար կարմիր թելի պես իր ելույթներում անցկացնում է հաղթական ժողովուրդ (victorious people) և հայերին անվանելով պարտված ժողովուրդ (defeated people)։ Ես կարծում եմ հատկապես մեր արևմտյան գործընկերներին շատ լավ ծանոթ է ոչ վաղ անցյալից Եվրոպայի, թե ինչ հետևանքներ է ունենում նման քարոշչությունը և կոնկրետ էթնիկ խմբի ժողովրդի նկատմամբ ուղղված հստակ ատելությունը։ Նա մշտապես շեշտում է, որ հայերը հավերժ կապրեն որպես պարտված ժողովուրդ, այսինքն այս ամբողջ գործընթացի մեջ իր համար կարևոր է այդ նսեմացնող բաղադրիչների օգտագործումը։ Միևնույն ժամանակ շարունակ շեշտում է, որ չկա հայկական բանակ, որ այնտեղ բոլորը փախել են, այնտեղ բոլորը դեզերտիրներ են և նման այլ ձևակերպումներ, այսինքն այս նսեմացումը շարունակական բնույթ է կրում։ Ալիևը իր ելույթներում ցանկանում է ամեն ձևով դեմոնիզացնել հայ ժողովրդին և ընդհանրապես հայերի ներկայությունը Արցախում, մի քանի նման ձևակերպումներ ունի, վստահ եմ դրանք տեղ են գտել նաև զեկույցում, ավելի մանրամասն կծանոթանաք դրանց, բայց այստեղ ինչն է կարևոր, որ ինքը շարունակ շեշտում է, որ իրենք տարածաշրջանը ֆաշիստներից են ազատել, այսինքն փորձում է դրան գլոբալ բնույթ տալ, որևէ փաստացի տվյալ չներկայացնելով, որ Հայաստանում որևէ բարձրաստիճան պաշտոնյա, մեր բոլոր նախկին և ներկա ղեկավարներից որևէ մեկը երբևիցե օգտագործել է տեքստ կամ ձևակերպում, որով տիրախավորում է Ադրբեջանը կամ ադրբեջանցի ժողովրդի արժանապատվությունը, գետ նման ձևակերպում գտնել հնարավոր չէ հայ ղեկավարների խոսքերում և նաև բարձրաստիճան պաշտոնյաների։ Այս հատվածում արդեն, քանի որ Ալիևը հայտարարում է, որ ինքը լուծել է Լեռնային Ղարաբաղի հարցը, ինչը հակասում է միջազգային գործընկերների, ինչպես նաև Հայաստանի դիրքորոշմանը, այդուհանդերձ տարածքային հավակնություններ է ներկայացնում։ Նախկինում էլ Ալիևը շարունակ ասում էր, որ Երևանը, չգիտեմ, Սյունիքը, Զանգեզուրը անվանում և Գեղարքունիքը, դրանք հին ադրբեջանական հողեր են, այժմ դրան նոր էլեմենտներ են ավելացել։ Նա շարունակ նշում է, որ իրենք վերադառնալու են, իհարկե փորձում է շեշտել, որ խոսքը տանկերի մասին չէ, բայց բնականաբար այդ սպառնալիքները կան և այդ տարածքային չհիմնավորված հավակնությունները, դրան ավելացվում է այն, որ օրինակ նույն չակերտավոր միջանցք ասվածի հետ կապված մի քանի անգամ կրկնել է, որ մենք ժամկետ ենք սպասում, այսինքն խոսում է նույն հռետորաբանությամբ, ինչ Արցախի դեմ սանձազերծված պատերազմի ժամանակ։
Տիկին Գրիգորյանը անդրադարձավ կրոնական էլեմենտին, որը շարունակ շեշտում է, ավելացնում է, փորձելով բոլոր մահմեդականների շրջանում ատելություն գեներացնել հայ ժողովրդի նկատմամբ, այդ հանգամանքը ակտիվորեն օգտագործվում է, նաև խոսվեց, որ ատելությամբ սերունդ է մեծացրել եւ հպարտանում է այդ հանգամանքով եւ վստահաբար նաև շարունակում է այդ քարոշչությունը, այլևս շարունակ ցանկացած արտահայտչամիջոցում, երբ խոսում է Հայաստանի եւ հայ ժողովրդի մասին, հիշեցնում է այսպես կոչված երկաթե բռունցքը, Iron Fist, եւ ասում է, որ այդ բռունցքը տեղում է եւ մշտապես պատրաստ է նոր հարվածներ հասցնել անհրաժեշտության դեպքում։ Նաև ավելացել է մի էլեմենտ՝ ահաբեկչություն, թե Արցախի այն հատվածների նկատմամբ, որոնք արդեն մոտ են ադրբեջանական դիրքերին, եւ թե Հայաստանի հետ սահմանամերջ շրջանների նկատմամբ։ Մենք ունեցել ենք Արցախում սպանության դեպքեր, եթե չեմ սխալվում, 3 դեպք ենք ունեցել սպանության, նաև սահմանամերջ շրջաններում ենք ունեցել դեպքեր, երբ առևանգել էին հովի և հետո հետ վերադարձրեցին։ Տեսեք, թվում է, թե նույնիսկ այսքան ողբերգություններից հետո, երբ լսում ենք, օրինակ, չգիտեմ, խոշոր եղջերևոր անասունների առևանգման և նման այդ դեպքերի մասին, այսինքն թվում է, թե կարևորությունը մեծ չի այսքան ցավի և խնդիրների հետ, բայց միևնույն ժամանակ սրանով Ադրբեջան հստակ ահաբեկչական գործողություններ է ծավալում այդ շրջանի բնակիչների նկատմամբ, զրկելով նրանց ապրոստի միջոցներից, անընդհատ ստեղծելով իրավիճակ, որպեսզի նրանք հնարավոր չհամարեն իրենց երեխաների համար խաղաղ գոյակցությունը այդ պայմաններում, դիրախավորելով նրանց տները, և այս իրավիճակում իհարկե նպատակ ունի հայաթափել երկարաժամկետ առումով թե Արցախը, թե նաև Հայաստանի սահմանամերջ շրջանները, որոնք ամբողջությամբ համահունչ են իր ներկայացրած տարածքային հավակնություններին Հայաստանի նկատմամբ։ Մենք հանգամանք էլ նշեմ, վերջին, այսինքն հետպատերազմյան փուլում, դե գիտեք, Ադրբեջանի նախագահը, այսինքն համարվում էր Գերագույն գլխավոր հրամանատար, այժմ այդ արտահայտության սկզբում ավելացել է հաղթական Գերագույն գլխավոր հրամանատար արտահայտությունը, և դա շարունակաբար օգտագործվում է, ու ամփոփելով կասեմ, որ շատ հետաքրքրական է նաև ինձ որպես այդ ոլորտի մասնագետի նկատել, որ ըստ էության պատերազմից հետո այդ պատերազմի մեջ չկան ադրբեջանական կողմից որևէ սիմվոլներ, սիմվոլիկ մարդիկ, դա միայն Ալիևն է եւ իր ընտանիքը։ Եթե ուշադրություն դարձնեք նրանց այցերին, նաեւ այն տարածքներ, որոնք այժմ Ադրբեջանի վերահսկողության տակ են, նրան բացառապես ուղեկցում է իր կինը, այդ կամուֆլյաժ հագուստո, և այս պատերազմը օգտագործվում է իշխող ընտանիքի կողմից նաև իրենց ավտորիտարիզմի վարչակարգի հետ խորացնելու համար, դա զուգահեռվում է հակահայկական ելույթներով, եթե համեմատություններ անցկացնենք 90-ականներին, երբ Հայաստանն էր հաղթական կողմը պատերազմի, մենք կհիշենք, որ բազմաթիվ կերպարներ մարմնավորում էին այդ հաղթանակը։ Ադրբեջանում որևէ կերպար չկա, որը կարող է որևէ ձևով մարմնավորել այդ հաղթանակը, որևէ մեկը չի երևում, և դա գերազանցապես օգտագործվում է իշխող ընտանիքի կողմից, ուստի կարող եմ եզրափակելով ասել, որ Ալիևը յուրացրել է ամբողջությամբ այդ ռազմական հաջողությունը և շարունակում է օգտագործել հայատյացությունը որպես կարևոր միջոց իր ներքին խնդիրները և նաև արտաքին առումով իր շուրջ սոլիդարությունը ապահովելու համար, բայց սա փաստացի պարոն Կիրակոսյանն էլ նշեց, որ ակնհայտ նաև էլեմենտներ կան ֆաշիզմի, ինչի հետևանքները աղետալի են լինում, պատմությունը դրա մասին բազմաթիվ ապացույցներ ունի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, Կինարապետյան, իրականում թեման առանցքային թեմա է ընդհանուր,